Քաղաքապետարանում կայացած աշխատանքային խորհրդակցության ժամանակ մայիսի 27-ին վերջին զանգի միջոցառումները պատշաճ կազմակերպելու նպատակով քաղաքապետը 12 վարչական շրջանների ղեկավարներին, կրթության, ինչպես նաև մշակույթի վարչություններին հանձնարարել է համապատասխան աշխատանքներ տանել և խիստ հսկողություն սահմանել դպրոցներում ուսումնական տարվա ավարտի առիթով դրամահավաքության հնարավոր դեպքերը բացառելու նպատակով։ Քաղաքապետը նաև ընդգծել է, որ նման որևէ դեպք հայտնաբերելու դեպքում պատասխանատուները խստագույնս կպատժվեն։ Տարոն Մարկարյանը հանձնարարել է նաև կազմել մայրաքաղաքում անցկացվելիք Երևանյան համար ծրագրի միջոցառումների ցանկն ու ժամանակացույցը, նաև նախապատրաստական աշխատանքներ տանել երեխաների պաշտպանության միջազգային օրվա հունիսի 1-ի արդիվ միջոցառումների կազմակերպման ուղղությամբ։ Գլխավոր պողոտայի Վերնիսաժի տարածքում առևտրի կանոնակարգման վերաբերյալ 12 վարչական շրջանների, քաղաքապետարանի աշխատակազմի բոլոր վարչությունների և ավականու անդամների կողմից ներկայացվել են համապատասխան դիտարկումներ և առաջարկություններ։ Քաղաքապետ Տարոն Մարկարյանը հանձնարարել է ավականու անդամների, տարածքի վարձակալների և շահագրգիռ բոլոր կողմերի հետ քննարկել ներկայացված բոլոր առաջարկները, կազմել և ավականու հաստատմանը ներկայացնել համապատասխան որոշման նախագիծ։ Մայրաքաղաքում շարունակվող կանաչապատման և ծաղկապատման աշխատանքների վերաբերյալ բնապահպանության վարչության պետը զեկուցել է, որ վարչական շրջանների այգիներում, պուրակներում և ընդհանուր օգտագործման տարածքներում տարվում են ընթացիկ մակրման և բարեկարգման աշխատանքներ։ Զեկուցվել է նաև, որ վարչական շրջանների և համապատասխան կազմակերպությունների հետ քննարկվել է Երևանում բուֆերային կանաչ գոտիների ստեղծման հարցը։ Երևանի քաղաքապետարանում տեղի ունեցած խորհրդակցության ժամանակ, որը վարել է քաղաքապետ Տարոն Մարկարյանը, ամփոփվել են մայրաքաղաքի վարչական շրջանների 2016 թվականի ապրիլի գնահատման ու վերլուծության արդյունքները։ Հարուսակային ընդհանուր ցանկակում առաջին հորիզոնականը զբաղեցրել է Շենգավիթ, երկրորդը՝ Ավան, իսկ երրորդ տեղը՝ Դավթաշեն վարչական շրջանը։ Ապրիլ ամսվա ամփոփիչ գնահատման և վերլուծության արդյունքներով վերջին 11-րդ, 10-րդ և 9-րդ տեղերն էլ համապատասխանաբար զբաղեցրել են Աչափնյակ, Նորնորք և Կենտրոն վարչական շրջանները։ Բարձր ցուցանիշներ գրանցած վարչական շրջանների ղեկավարներին քաղաքապետը հորդորել է չբավարարվել ձեռք վերածով, հատկապես հաշվի առնելով, որ անելիքներ դեռ շատ կան և պետք է առավել հետևողական աշխատանք տանել ցուցանիշներն էլ ավելի բարելավելու ուղղությամբ։ Իսկ ցածր ցուցանիշներ գրանցած վարչական շրջանների ղեկավարներին էլ հանձնարարվել է կարճ ժամանակահատվածում շտկել վաստողումներն ու ըստ ոլորտների տանել հետևողական աշխատանք։ Խորհրդակցության շրջանակում ներկայացվել են նաև քաղաքապետարանի աշխատակազմի վարչությունների ու բաժինների գործառույթների 2016 թվականի ապրիլի գնահատման արդյունքները։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյանը հանդիպել է Հայաստանի վաստակավոր մարզիչ սպորտսմենների հետ, ովքեր այս տարի նշում են իրենց ծննդյան 70-ամյա հոբելյանը։ Ողջունելով հյուրերին, քաղաքապետը նախ շնորհավորել է նրանց ծննդյան արթիվ ու մաղթել քաջարողջություն ու բարեկեցություն։ Հանդիպման շրջանակում ծննդյան 70-ամյակի արթիվ հայկական սպորտի զարգացման գործում ներդրած մեծ ավանդի, ֆուտբոլի ասպարեզում ունեցած հաջողությունների և մարզական նվաճումների համար Արարատ 73 ֆուտբոլային թիմի անդամ հանրաճանաչ ֆուտբոլիստ Նորայր Մեսրոպյանը պարգևատրվել է Երևանի քաղաքապետի ոսկե մեդալով։ Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչներ Խաչիկ Ասմարյանը, Ռոբերտ Զաքարյանը, Նիկոլայ Նիկողոսյանը, Ավետիք Խաչատրյանն ու Զաուրի Սարգսյանն էլ հայրենական սպորտի զարգացման գործում ունեցած ծառայությունների համար ծննդյան 70-ամյակի արթիվ արժանացել են Երևանի քաղաքապետի պատվոգրերի։ թվականին համատիրությունների աշխատանքը համակողմանի ու ավելի խիստ վերահսկողության է ենթարկվելու։ Մայրաքաղաքի բնակֆոնդի պահպանման, ընդհանրիկ սպասարկման և բնակիչների հոգսերի թեթևացման նկատառումով մի քանի տարի է, ինչ կյանքի է կոչվում բազմաբնակարան շենքերի մուտքերի նորոգման երևանցիների կողմից այդքան սպասված ծրագիրը։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյանի հանձնարարությամբ անցնող շաբաթ ծրագրի ընթացքին Նորնորք, Քանաքեռ Զեյթուն, Աչափնյակ և Արաբկիր վարչական շրջաններում հետևում էր քաղաքապետարանի կոմունալ տնտեսության վարչության պետ Հրայր Անտոնյանը։ Մենք ուսումնասիրել ենք Երևան համայնքի բոլոր համատիրությունները և բյուջեները և նախատեսված աշխատանքները և ինչու՞ չէ նաև կատարված աշխատանքները։ Ուսումնասիրությունների արդյունքում պարզ դարձավ, որ համատիրությունները կարող են մոտավորապես 30%-ով ավելացնել իրենց կատարված ծավալները, կատարվելիք ծավալները։ Քաղաքապետի մոտ ներկայացնելով և առաջարկություն անելով, որ մուտքերի վերանորոգման աշխատանքների ծավալներն ավելի ավելացնեն, մենք եկանք այն համոզման, որ այս տարի Երևան քաղաքում հնարավոր է և կվերանորոգվի 800 բազմաբնակարան շենքերի մուտքեր։ Ընդ որում, այս ցուցանիշը չի բացառվում, որ աճի ևս շուրջ 10%-ով։ Մինչ այդ նշենք, որ արդեն երրորդ տարին է, ինչ նորոգվում են մուտքերի բոլոր հարկաբաժինները՝ ներառյալ հատակները, պատերն ու առաստաղները, աստիճանավանդակները, բազրիկների տեղադրումը և այլ բաղադրիչներ։ Շենքերի նորոգման ընտրությունը կատարվում է ըստ աշխատանքի հրատապության, հաշվի առնելով նաև բնակիչների կողմից վարձավճարների հավաքագրման պարտաճանաչությունը։ Արդյունքն էլ, ինչպես այս դեպքում, երկար սպասեցնել չի տա։
40 տարի ապրում ենք այս շենքում։ Դեռ այսպիսի հաճույք ժողովրդի համար չէր եղել, առաջի անգամ, որ այսպես գեղեցիկ վերանորոգեցին, բայց ունենք թերի կողմեր։ Ապակիներ չկա, այդ արված ռեմոնտը ամենևին զրոյի կհավասարվի, եթե անձրևն ու քամին, որ հիմա ներս տվեցին, ամբողջովին վնասվելու է ձեր արած աշխատանքը։ Խնդրում եմ այս հարցը լուծեք։ Ձեր դիտողություններն է տեղի, մենք ես իրենց առաջի հայացքից նայելով այսպիսի աշխատանքի վրա, ինձ թվում է այդ մանրամունը բարձրանալու չէ կարելի թողել։ Արդեն իսկ հանձնարարվել է Հանրապետության նախագահին, 10 օրվա ընթացքում պատմանները կներեկեն, բաստը ապակիները կտեղադրեն, և ինձ թվում է դուք խնդիր չեք ունենում։ Շրջայցի ընթացքում գոյացնող աշխատանքի առումով շատ շենքեր կային, սակայն Արաբկիր վարչական շրջանի Կիևյան 7 շենքը այդ առումով պարզապես օրինակելի էր։ Սա իդեալական վերանորոգված մուտք է, ես նաև օրինակ կարծալի մնացած բոլոր մուտքերում, որ այսպես աշխատանքները կատարվեն, եւ բերանները, եւ պատերնույնիսկ մարդի գրեթեն։ Հետո, լավերը կորզներով են գնում, հաճելի է, պատագոլիկները, բազածիս պատագոլիկները տեղադրել, Եվրոստան։ Եթե կարելի է սենց անել, ինչու՞ չանենք, էլի մնացած բոլորը Երևան քաղաք։ Գիտեք, երբ լավն ես տեսնում, միայն հիանալն ես։ Եվ ես հիմա շատ գոհ եմ, որ այսքան մաքուր, գեղեցիկ մուտքում եմ ապրում։ Շրջայցի ընթացքում իհայտ եկան նաև թերություններ։ Հրայր Անտոնյանը տեղերում համատիրությունների նախագաններին և շինարարներին տվեց կոնկրետ ցուցումներ և թերությունները վերացնելու մեկ շաբաթյա ժամկետ։ Ընդ որում աշխատանքը չի համարվի լիարժեք, մինչև կատարողական ակտերի տակ չլինի բնակիչների ստորագրությունը։ Յուրաքանչյուր կատարված թերի աշխատանք շինարարի կողմից նորից վերանորոգվելու են, հաստվելու է այն մակարդակի, որ իդեալական մուտք լինի մեր բնակիչների համար։ Այն շինարարը, որը իր կողմից ստանձնած պարտականությունները չկատարեց մինչև վերջ, ապա նրանք կընդգրկվեն սեր ցուցակներում և այլևս շինարարական աշխատանքներ Երևան համայնքում չեն կարող իրականացնել։ Նշենք, որ ծրագիրն իրականացվում է համայնքային բյուջեի, բնակիչների վարձավճարների հավաքագրման, ինչպես նաև վարչական շրջան համատիրություն համագործակցության արդյունքում, որի դեպքում վարչական շրջանը որպես աջակցություն ֆինանսավորում է մուտքի առաջին հարկի նորոգման ծախսերը, իսկ մյուս հարկերի նորոգման ծախսը հոգում է համատիրությունը։ Ծրագրի ընթացքն անձամբ վերահսկում է Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը։ Ամենօրյա զեկույց և նույն շաբաթը մեկ անգամ դիսպետչերական խորհրդակցության ժամանակ նաև ամեն շաբաթյա զեկույց ենք տալիս մուտքերի վերանորոգման աշխատանքների մասին։ Քաղաքապետի կողմից տրված հստակ հանձնարարականն է, որ ինչքան հնարավոր է շատ որակով մուտք ապահովենք և հանձնենք բնակիչներին։ Անորակ մուտքեր չեն ընդունվելու, անորակ աշխատանքներ չեն ընդունվելու, բոլորը պետք է միանշանակ որակով լինի։ Վարչական շրջանի ղեկավարները իրենք իսկ արդեն իրենց կոմունալ բաժիններով և իրենց վերահսկողական բաժիններով հսկողություն են սահմանում մուտքերի վերանորոգման աշխատանքներին, և սա կկրի շարունակական բնույթ, մինչև ծրագիրը ավարտին հասցնենք։ Հավելենք, որ մուտքերի նորոգման 2016 թվականի ծրագիրը նախատեսվում է շարունակել մինչև խորը հաշուն։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում մեկ ամսյա հյուրախաղերից հետո Երևանի Արմեն Տիգրանյանի անվան երաժշտական դպրոցի սաները վերադարձել են իրենց առօրյա փորձերին։ Երեք ներկայացում լեփլեցուն դահլիճներ, անլռելի բրավոներ։ Հեղինակավոր Ալեքս Թատրոնի պատմության մատյանում գրանցվեց նաև Անուշ օպերան Մանուկների աչքերով։ Մայրաքաղաքի երաժշտական դպրոցների պատմության մեջ առաջին անգամ հյուրախաղերի մեկնած երեխաները գրավեցին Միացյալ Նահանգների ոչ միայն հայ, այլև օտարազգի հանդիսատեսի ուշադրությունը։ Քանի որ առաջին անգամ էր երաժշտական դպրոցը մեկնում հյուրախաղերի Ամերիկայի Միացյալ Նահանգներ, դա էր նաև մեզ շատ կարևորություն տալիս։ Մենք պարապում էինք օրը 8-10 ժամ, և մեզ միացել էին նաև Ամերիկայի երգչախումբը և Սուրբ Պետրոս Շաբաթօրյակը։ Մենք նաև նրանց հետ էինք պարապում, և դա շատ դժվար աշխատանք էր, բայց կարողացանք պատվով դուրս գալ այդ ամենից, և դա երևաց հանդիսատեսի
արձագանքից, նրանց ոգևորությունից։ Մեր համար դա շատ մեծ պատիվ է, որ մենք այդպիսի մեծ բեմում ենք եւ այդպիսի լիքը հանդիսատես մեզ պետք է դիտեր եւ շատ ուրախ եմ, որ հավանել են շատ։ Ես շատ տպավորված եմ իրենց ընդունելությունից։ Մենք շատ լավ ներկայացրեցինք Երևան եւ Հայաստան։ Փորձեցինք համարձակություն ունենալ եւ այդ ալմահ օպերան ներկայացնել մանուկների աչքերով։ Աշխատանքները դժվար էին սկզբում, սակայն հետո երեխաները մերվեցին եւ աշխատանքին փորձերին, որովհետեւ տևում էր բավական երկար ժամեր։ Ամեն ինչ սկսվում է 2015 թվականին, երբ դպրոցի հիմնադրման 65-ամյակի արդիվ Երևանի պատվավոր մանկավար Շաքե Աշչյանի վոկալի դասարանի սաները ներկայացում են Տիգրանյանական գլուխգործոցը։ Ելույթից մի պատարիք հայտնվում է համացանցում, տեսանյութի դիտումների մեջ նաև օվկիանոսից այն կողմ բնակվող հայերն էին։ Արդեն 4 տարի է գործում է արտիստ թատերական ստուդիան։ Մեծ նպատակներ ունենք, որ երաժիշտ երեխաները, որոնք ամեն օր առնչվում են բեմի հետ, նրանք պետք է նաև արտիստներ լինեն։ Չենք պատկերացնում, որ այդպիսի մեծ արձագանք կունենա եւ ընդհանրապես համացանցում մեր բարերարներ Սիլվա Կավուկչյանը հատկապես տեսնելով համացանցում մեր ներկայացումը շատ կոգևորվի եւ մեկ օր մենք կհայտնվենք Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Դա մեզ համար հեքիաթ էր թվում, անիրականանալի մի երազանք, բայց կարծես թե մեր երազանքը եւ մեր հույսերը իրականացավ եւ Տիկին Սիլվան եկավ Հայաստան այն օրերին, երբ մենք պատարակար կոմիտաս համերգ ներկայացումն էինք պատրաստել, տպավորություններով վերադարձավ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Արևմտյան թեմի առաջնորդ Սրբազան Հովնան Տերտերյանին, ներկայացնելով մեր այս գեղեցիկ նախագծերը, հավանության արժանացավ եւ մենք հրավերը ստացանք Սրբազանից։ ԱՄՆ այցն ու ելույթը նման բեմում շատերի համար ավելին էր անհնարին թվացող ու մեծանալուց հետո միայն հասանելի նպատակից։ Իմ երազանքներից մեկը Ալեքս թատրոնում երգելն էր եւ այդ երազանքը իրականացավ։ Երկար ճանապարհ էր, բայց ես այդքան շատ չէի օգնել, ես ավելի շատ մտածում էի, թե ես ինչպես կունենամ ելույթ։ Մտածում էի, որ հանկարծ չսխալվեմ։ Գնացինք Դիզնիլենդ, ամենալավ տորներ։ Այնտեղ մենք շատ ընկերներ ձեռք բերեցինք։ Երեխաների մասնակցությամբ բոլոր համերգները բացառապես բարեգործական էին, իսկ հավաքված ամբողջ հասույթն ուղղվելու է բժշկական օգնության կարիք ունեցող Հայաստանաբնակ երեխաների բուժմանը, ինչպես նաև ապրիլի սկզբին առաջնագծում զոհված ծառայողների ընտանիքներին։ Հայկական պատվիրակությունն առանձնահատուկ ուշադրության արժանացավ Կալիֆոռնիայի նահանգապետի կողմից։ Առաջին անգամ էր նաև, որ ամենաայցելած երաժշտական դպրոցը տնօրենն ու միջոցառումների մասնակից սաները պարգևատրվեցին հատուկ պատվոգրերով։ Վերադարձից հետո հարազատ սիրելի ու ջերմ մայրաքաղաքում երեխաների ինչպես եւ այցից առաջ հյուրընկալվեցին Երևանի քաղաքապետարանում։ Քաղաքապետ Տարոն Մարգարյանը շնորհավորելով երեխաներին եւ ուսուցիչներին բարձր գնահատեց վերջինների ներդրած ջանքերը, որոնց շնորհիվ էլ գաղափարն իրականություն դարձավ։ Ընդգծված ուշադրություն մշակութային կրթօջախների նկատմամբ բազմաթիվ ծրագրեր, որոնց շնորհիվ այսօր դպրոցը կյանքի նոր փուլ է մտել։ Դպրոցի ձեռքբերումներն ու հաջողությունները ծնողների ու ուսուցիչների կարծիքով քաղաքային իշխանության վերաբերմունքի արդյունքն է ու պատասխանը։ Ամենակարևորն էր, որ երբևիցե չէր եղել երաժշտական դպրոցների պատմության մեջ, որ վերանորոգում տեղի ունենա, ջերուցման համակարգ ունենան դպրոցները եւ իրոք մեր Երևանի քաղաքապետ պան Մարգարյանի շնորհիվ, քաղաքապետանի տարբեր ծրագրերի շնորհիվ մենք այսօր ունենք շատ բարեկարգ դպրոց, շատ տաքուկ դպրոց եւ մեր աշակերտության թիվն է բավականին աճել, գրեթե 1000-ի է հասնում, տարբեր խմբեր են նոր բացվել, շատ հաճելի է նման պայմաններում աշխատել եւ պարտավորեցնում է, որ նոր հաջողություններ, նոր ծրագրեր ունենալ դպրոցը։ Վերադարձից հետո երեխաների ոգևորությունը կրկնապատկվել է Անուշը ներկայացնում Եվրոպայում եւ տարբեր աշխարհամասերում։
Խաչատրյանական շնչով լցված այս պատերի ներսում պատանի երաժիշտները հուզմունքով ու առանձնահատուկ պատասխանատվությամբ պատրաստվում են երաժշտական թերևս ամենասպասված ստուգատեսին։ Մայիսի 11-ից 23-ը քաղաքապետարանի ենթակայության երաժշտական և արվեստի դպրոցների աշակերտները պայքարում են արդեն 9-րդ անգամ անցկացվող Երևանյան մրցույթ փառատոնում լավագույնը ճանաչվելու համար։ Լավ եմ պատրաստվել, որ այն պայմանն հաղթեմ։ Եվ մրցույթների ժամանակ ես գտնում եմ, թե տեսնում եմ, թե այդքան ժամանակահատվածում ինչքան եմ աճել կամ ես տեսնում եմ իմ լավ կողմերը, պատկանում ինչքանով եմ տարբերվում իմ մրցակիցներից։ Մարիկս ուզում էր դաշնամուրի գնալ, բայց ես ասացի, որ ջութակի եմ ուզում և գնացի ջութակի։ Ես տարբեր մրցույթների եմ մասնակցել։ Նարեն փառատոնին մասնակցում է առաջին անգամ, պատրաստվել է երկար։ Առաջինը չլինելու դեպքում խոստանում է չի տխրելու, այլ ավելի քրտնաջան է պատրաստվելու հաջորդ ստուգատեսին։ Ինձ համար շատ կարևոր է այս մրցույթը, քանի որ ես կարողանում եմ ցույց տալ, թե ես ինչպես կարող եմ տիրապետել այս գործիքին։ Մրցույթն անցկացվում է 10 անվանակարգերում։ Առաջին օրը երաժշտասրահում միայն լարային գործիքների հնչյուններն են։ Յուրաքանչյուր դպրոցից իրավունք ունեն մասնակցելու ոչ ավել, քան 2 աշակերտ։ 50 պատանիներ ժյուրիի 3 անդամներ, ինչպես ամեն տարի այս տարի ևս ժյուրիի կազմում են հեղինակավոր երաժիշտներ եւ երաժշտագետներ։ Ողջունում եմ քաղաքապետարանի նախաձեռնությունը, արդեն 9-րդ տարին է, ինչ նման մրցույթ փառատոն է անցկացվում Երևանում։ Մեր համար ամենակարևորագույն միջոցառումներից է, որպեսզի դեռ մանկուց մենք արդեն մոտավորապես գիտենք, թե որ երաժշտական դպրոցում ինչպեսի ուշտված երեխաներ կա և հետագա մեր կրթությունը մենք պլանավորում ենք, իմանալով արդեն մոտակա 5-7 տարի հետո ինչպեսի կադրեր կունենանք։ Ցանկացած մասնակցություն դա աշխատանք է, պարապմունք, և ես կարծում եմ, որ երեխաները, ովքեր կմասնակցեն այս ստուգատեսին, այս մրցույթին, շատ մեծ փորձ կձեռք բերեն, թե իրենց պարապմունքներից, թե համատելով իրենց տարբեր երեխաների հետ։ Այս տարի առաջին անգամ փառատոնի շրջանակում կլինի նաև մենակատարներ ոչ մրցութային անվանակարգը, որում լավագույն ճանաչված մասնակիցները հնարավորություն կունենան հուլիսի 9-ին Արամ Խաչատրյան համերգասրահում ելույթ ունենալ Հայաստանի պետական երիտասարդական նվագախմբի հետ։ Երևանի երաժշտական և արվեստի դպրոցների 9-րդ մրցույթ փառատոնի ավարտին լավագույնը ճանաչված 10 դպրոցներն ամփոփիչ գալա համերգում կպարգևատրվեն հատուկ մրցանակներով, իրենց հետ տանելով գլխավորը, փորձն ու հիշողությունները։ Սանյուրտ դարի մայիսյան էջերը հայ ժողովրդի պատմության բազմահատոր գրքերում հաղթանակների ամիս է։ 1945 թվականի մայիսի 9-ին հայրենական մեծ պատերազմի հաղթանակի օրը հաղթական դարձավ նաև 100 հազարավոր այն հայրենիների շնորհիվ, ովքեր տեսնելով, ապրելով, ծնվելով 1915-ից հետո հանուն կյանքի և խաղաղության մեկնեցին ռազմադաշտ։ Սակայն 1980-ականների վերջին կրկին ու արդեն հաջորդ սերունդը կապույտ երկինքը պետք է փնտրեր պատերազմական ծխի միջից։ Արցախյան պատերազմում հայկական ուժերի համար կարևորագույն մարտական գործողություններից մեկը Շուշիի ազատագրումը կրկին մայիսյան էր, 1992 թվական մայիսի 9-ը։ Արցախյան պատերազմը, որն ամրագրվեց որպես ազատամարտ, ազատ ու անկախ Հայաստանի Հանրապետության պատմությունն է, պատմություն, որ իրենց քաջագործություններով գրեցին բազմաթիվ հայրենիներ։ Նրանցից մեկն էլ Դավիթ Սարապյանն էր, դևը։ Լեոնիդ Ազգալդյանի հրամանատարությամբ անկախության բանակի շարքերում, ապա Տիգրան Մեծ Ջոկատում նրա գործողությունները միայն ահուսարսափ էին դժտամու համար։ 1991 թվականին Շաումյանի շրջանի Թոդան գյուղի համար մղվող մարտում դևն ընկավ։ Կարճ, բայց հերոսական դրվագներով լեցուն կյանքի ճանապարհի մասին, հիշում այդ մասին խոսում և օրինակ է վերցնում այսօրվա սերունդը։ Նա ինձ ոգեշնչեց, ավելի սկսեցի սիրել հայրենիքը սեփական։ Գնացի պատանի երկրապահների ջոկատ։ Շատ կարևոր է նաև, որ այս օրերին մեր բոլոր դպրոցներում հանդիպումներ կազմակերպվեցին նաև ազատամարտիկների, հերոս ազատամարտիկների հետ, Արցախյան պատերազմի հերոսների հետ։ Ես վստահությամբ պիտի ասեմ, որ այսօր հայոց դպրոցը, հայուսուցիչը
իր գործն անում է, իր առաքելությունը անում է, որովհետև այսօր այդ հայ ուսուցչի դաստիարակությունն է, որ մենք տեսնում ենք սահմանում, մենք տեսնում ենք նրան արդեն զինվորի կերպարի մեջ, հայ մայրերի ճիշտ դաստիարակությունն է, որ այսօր մենք դրան հանդիպում ենք. Սա հերոսական մի փառունակ էջ է, որը յուրաքանչյուր աշակերտի համար դառնում է կյանքի շատ կարևոր մի էջ, որը ինքը անընդհատ պիտի կարդա և դարձնի իրենը, իր սեփականը, հոգու կանչ է սա։ Երևանի Ջոն Կիրակոսյանի անվան թիվ 20 հիմնական դպրոցում, ուր և սովորել է Դավիթ Սարապյանը, կազմակերպված հուշ երեկոն նրա 50-ամյակին էր նվիրված։ Միջոցառումը Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ Հանրապետական կուսակցության կենտրոն տարածքային կազմակերպության երիտասարդական խորհրդի նախաձեռնությամբ էր։ Այսօր դպրոցում կա նրա անունով դասարան, հուշանկյուն, պահպանվել են նրա թղթին հանձնված մտքերը։ Կյանքի վերջակետը դեպի մարտական ընկերների համար բազմակետ է, բազմակետ, որ երբևէ չի փոխվի։ Մարդ, եթե ինչ-որ մի գործի նվիրվում է, անկախտանից այդ գործը իրենից ինչ է պահանջում, պետք է սիրով և նվիրումով մոտել։ Դավիթը նման մտածելակերպում էր, այլ կերպ ինքը չէր կարա, դրա համար էլ երևի հենց ինքը տենց դառավ, դրա համար էլ ինքը դև էր, իսկ դևը միշտ ունում է դև։ Մեզ թվում էր, թե մեր տարիքը 25 տարեկան, 23-26 տարեկան, դա մինիմումն է, որ կարելի է հայրենիքին նվիրել, և մի անգամ Դավիթ այդ բանը զգում էր, ասեց, չի ասեց, մեր հետևից եկողներն էլ 19-20 տարեկանները նույնը կանեն, և այս ապրելի 1-ից մինչև 5 ընկած դեպքերը ցույց տվեցին, որ մեր 19-20 տարեկան երեխաները ոչինչով մեզ չեն զիջում։ Հաղթանակների երատոնը կեզրափակվի Սարդարապատի հաղթական ճակատամարտի Հայկական պետականության վերականգնման և 1918-ի մայիսի 28-ին Հայաստանի առաջին հանրապետության հռչակման պատմությամբ։